Խմելու ջրի նոր սակագինը 191 դրամը կառավարությունը կսուբսիդավորի։ Սակագինի բարձրացումը բաժանորդների մոտ լրացուցիչ բեր չառաջացնելու համար որոշման նախագծով առաջարկում է օպերատորի կողմից վճարվող բարձավճարների հաշվին Վիոլաջուր ՓԲ-ի տրամադրել սուբսիդիա 2018 թվականի ընթացքում նախքին 180 դրամ սակագինը պահպանելու համար։ Հետագա նման գործողությունների ժամանակ մշակել կարգ, որով որ մենք սուբսիդավորենք միայն սոցիալապես խոցելի զանգվածին, ոչ թե տոտալ բոլորին։ Շատ լավ։ Այս վերջի տարինա, որ մենք տոտալ բոլորին սուբսիդավորում ենք։ Նոյեմբերի 7-ին Վիոլա Ջուր ընկերությունը դիմել էր հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով վերանայելու համար, սակագինը առաջարկելով սահմանել 194 դրամ։ Հանձնաժողովը դեկտեմբերի 19-ին նիստում բավարարել է ընկերության հայտը սահմանելով խմելու ջրի 191 դրամ սակագին։ Նշենք, որ սուբսիդավորումը արդեն իսկ ամրագրված էր 2018 թվականի պետական բյուջեով, որը ազգային ժողովի պատգամավորների դժգոհությունն էր առաջացրել։ Կառավարության նիստին հաջորդ ուշագրավ նախագիծը ներկայացրեց գյուղատնտեսության նախարարը։ Այն վերաբերում էր 2018-ից 22 թվականներին տոհմաբուծարանների ստեղծմանն ու զարգացմանը։ Իգնատի Արաքելյանի խոսքով նպատակ ունեն հանրապետությունում հիմնել երկուական տավարաբուծական և ոչխարաբուծական տոհմաբուծարաններ։ Տոհմաբուծարաններում նախատեսվում է աճեցնել Տավարի Հոլշտին Ուշվից ցեղերի և ոչխարի կորիդել տիպի ուսուֆոլկ ցեղի մակրացեղ կենդանիներ, որոնք կունենան հավաստի նախնիներ և աչքի կընկնեն ցեղին բնորոշ տոմային և մթերատու հատկանիշներով։ Գյուղատնտեսության նախարարի ներկայացրած այս ծրագիրը նախատեսվում է իրականացնել մասնավոր ներդրումներով, որն էլ իր հերթին կբերի արտահանման ծավալների մեծացմանը։ Նպատակն արարում է, որ մասնավորին շահագրգռենք, հաշվի առնելով, որ մենք ունենք պոտենցիալ շուկա, մեր հարևան շուկան պահանջարկ։ Դրանից հետո մենք մասնավորի հետ համատեղ կմշակենք, թե պետության ինչ աջակցություն է ակնկալվում։ Կառավարության ինչպես մյուս, այնպես էլ այս նիստը առանց վարչապետի հանձնարարականների չանցավ։ Կարեն Կարապետյանի հանձնարարականները վերաբերում են Մեղրիի ազատ տնտեսական գոտու աշխատանքների երկրորդ փուլը հնարավորինս սեղմ ժամկետում ավարտին հասցնելուն, ինքնակամ կառուցված ձկնաբուծական շինությունների օրինականացմանը, սահմանելով արտոնություններ նոր կառուցվող ձկնաբուծական շինությունների համար, չտարածելով դրանք նախկինում կառուցվածների վրա։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահին համանորին ընդառաջ խստացնել վերահսկողությունը գերիշխող ապրանքային շուկաներում գների անհիմն բարձրացումների, հակամրցակցային գործողությունների կանխարգելման նպատակով, ինչպես նաև իրականացնել ամենօրյա մոնիթորինգ։ Կառավարությունը արդեն երկրորդ անգամ արտոնություն տվեց ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանին պատկանող Մուլտիսոլար ընկերությանը տեխնոլոգիական սարքավորումներ, դրանց բաղկացուցիչ ու համալրող մասերը ներմուծելիս ազատելով մաքսատուրքից։